Անվտանգ ճանապարհային երթևեկությունը ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները հուլիսի 11-ից 18-ը մարզերում բացառությամբ Շիրակի եւ Լոռու մարզերի բարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 4903 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 59 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ թափ 62 առանց վարորդական իրավունքի վկայականի 2 վարորդ, 8 մեքենա շահագործվել է առանց ապապայման պայմանագրի, 12-ը թաղանթապատված դիմապակիով, 117-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով։ Բացի այդ, 9 վարորդ ուղղանվել է վարելիս ծխելու համար, նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։